Շնորհակալություն։ Ես մի քանի հարցուն եմ, մեկին պատասխանեցիք, որ մենք արդեն եկամուտների ու գույքի կրկնակի հարկումը բացառող համաձայնագիր ունենք 46 երկրի հետ։ Գիտեմ, Միացյալ Նահանգների հետ չունենք, արդյոք ինչ-որ առաջընթաց կա այդ ոլորտում, ինչ-որ աշխատանք կատարվում են, թե ոչ, սա մեկ, և երկրորդը արդեն բուն համաձայնագրի վերաբերյալ, այդպիսի ռեզիդենտությունը հաստատող պաշտոնական փաստաթղթերը, որ միմյանց երկրում ճանաչում են, արդյոք ԵԱՏՄ երկրների միջև այդպիսի համաձայնագիր ևս պատրաստվում է կնքվել, որպիսի բոլոր ԵԱՏՄ երկրներում այլևս այդ ապոստիլի կարիքը չլինի և մի երկրի տված պաշտոնական փաստաթուղթը մյուս երկրում ինքը նույնպես գործի։ Շնորհակալություն։ Նշված 47 երկրների մեջ ընդգրկված են նաև ԵԱՏՄ երկրները, օրինակ Ռուսաստանը, Բելարուսը, այսինքն այս երկրների հետ արդեն առկա են համաձայնագրեր կրկնակի հարկումը բացառելու, և նրանց հետ ապոստիլի պարտադիր պահանջ կամ հյուպատոսական վավերացում չի պահանջվում։ Դա միայն նախատեսված էր այս 47 երկրներից միայն Ղազախստանի հետ, որը սույն համաձայնագրով առաջարկում ենք հանել։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ կապված բոլոր այն երկրների հետ, որոնց հետ Հայաստանի Հանրապետությունը չունի նման կոնվենցիա, իհարկե գտնվում է ուշադրության կենտրոնում, որպիսի հնարավորության դեպքում առաջիկայում ևս կնքվեն նման համաձայնագրեր, որ փուլում են գտնվում, այս պահին կդժվարանամ ասել։ Արձագանքեք։ Շնորհակալություն։ Ինձ թվաց հակառակը, այսինքն ոչ մեկի հետ չունեինք ռեզիդենտության մասը, պետք էր Ղազախստանը առաջինն էր, շնորհակալություն պարզաբանման համար, իսկ երկրորդ մասով, Միացյալ Նահանգների մասով գործընթաց կա, ըստ էության, որով ինչ-որ քննարկումների փուլ բանկ, ինչ-որ բան կա, թե որևէ փոփոխություն, օրինակ վերջին 1 կամ 2 տարում կամ դրանից առաջ, որ եղել է, չկա։ Այս հարցը պարբերաբար բարձրացնում են տարբեր քաղաքացիներ, որոնք առնչություն իրենց կարող է վերաբերվել այդ գործընթացը, դրա համար եմ ես նաև, և սա երկրորդ անգամ այս հարցը բարձրացնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ կապված կփորձեմ լրացուցիչ տեղեկատվություն առանձին տրամադրել։